Սերգեյ Փարաջանովի պատերազմի արձագանքը ստեղծագործության լամպի լույսը միշտ վառվում է։ Նրա հորդորներ իր ընկերոջը Զավեն Սարգսյանին թույլ չտալ, որ կրակը հանգի։ Գործը 1985 թվականին էր ստեղծել, հետո 88-ին որոշակի փոփոխություններ էր արել և բերել էր Երևան ցուցահանդեսի։ Հետագայում ընկերները վերլուծել են և հասկացել 90-ականների մութ և ցուրտ տարիների նախազգացումներ։ 90-ականներին մենք բոլորս նավտավարերի անցանք և այդ նավտով այդ ակացիչ փուջիկաներին, ինքը այդ կանխազգացել էր, ինձ թվում է, և այս պատերազմի արձագանքը կարծում եմ և հաջորդ տարիների հիշողությունն էլ է, որ նա պատկերացնում էր, որ այս ցուրտը պետք է մտնի մեր կյանքի մեջ։ Նրա ստեղծագործություններում արտացոլված էին թե իր անձնական կյանքի դրվագները, թե երկրում տեղի ունեցող իրադարձությունները։ Իսկ ստեղծագործելու նյութ կարող էր ծառայել ամեն ինչ՝ կոտրված ապակուս մինչև շարքից դուրս եկած տեխնիկան։ Նրա ձեռքերը միշտ էին շարժման մեջ, նա ոչ մի օր չէր կարող ապրել առանց ստեղծելու։ Հաճախ քո ներկայությամբ գործ էր ծնվում, դա շատ հետաքրքիր էր, որովհետև ինչ որ մի իր կամ նյութ կարող էր նրան ինչ որ ստիպեր, որ նա ինչ-որ գործ մտածի նոր։ Այն, որ ինքը կարող էր ամեն ինչից ստեղծել իրոք զարմանալի և հանճարեղ բան, այդ դա էր, որ ինձ ուզում էր, և դա միայն արվեստի գործերը չէր, ինքը կյանքի այդ ինձ դրվագը դարձնում էր կադար, նա ամբողջ կյանքը կինո էր նկարում, հենց մի հավատարիմ օպերատոր չգտնվեց, որ հետևից գնար ու դա նկարեր, ու այսօր մենք ունենայինք կոնվերջ ֆիլմ։ Լևոն Աբրահամյանը Փարաջանովի հետ նրան գույնը ֆիլմի նկարահանման ժամանակ է ծանոթացել, երբ իրեն էլ էր մի դրվագում նկարել։ Ընկերս էր եկել Երևանից, իսկույն հագցրեց, իրան է նկարեց, ընկերուհիս էր Տիֆլիսից եկել, մի գեղեցիկ կադր հնարեց հենց այդ պահին, ու նա էլ տենց մնացինք, ոնց որ հիշատակ նկարվում են, տենց է մեզ մոտ կադր հիշատակ մնաց։ Իրեն Փարաջանովի ընկերը չի համարում, ասում է հիմա բոլորն ընկեր են դարձել, պարզապես լավ բարեկամներ էին։ Փարաջանովն իր տեսակով, իր հանճարով պարզապես հիացնում էր նրան, անկամ բանտում գրեթե ոչինչ չունենալով ձեռքի տակ շարունակում էր ստեղծագործել։ Չեք պատկերացնում, ոնց էր ինքը պահի տակ ստեղծում, հենց են ինչ որ դառնում է Փարաջանովյան կինը։ Իհարկե պլանավորում էր բանը, բայց վերջի մոմենտին կարող էր ոչ թե ամեն ինչ փոխել, այլ մի նենց մի բան մեջ մտցներ, որ հենց դառնում էր իր կինոն, որը ոչինչ չես կարող առնել։ Լավ ավանդույթ է դարձել կինոռեժիսորի ծննդյան օրը հունվարի 9-ին, նրա ընկերները, ծանոթները, արվեստի սիրահարները հավաքվում են տուն-թանգարանում, խմում նրան գինին ու վերապրում Փարաջանովի հետ անցկացրած օրերը, որոշները նույնիսկ ժամերը։ Ասում են նրա հետ ապրած մեկ օրը երկուսի էր հավասար, հասուն էր, բեղուն, հագեցած, տպավորությունները անսպառ։ Գեորգի Հովակիմյանը 13-14 տարեկան էր, երբ Փավլաբարի կինոթատրոնում նրան գույնը ցուցադրեցին։ Շատերը ֆիլմը կիսատ թողած լքեցին դահլիճը, այդպես էլ չգտնեցին լով այնտեղ իրենց պատկերացրած Սայաթ Նովային։ Ես մնացի, ինձ ուղղակի գերեց այդ գեղեցկությունը, որտեվ գեղանկարչություն էի տեսնում Սայաթ Նովա նրան գույնի մեջ, եւ դա տրպ, հետո ես մի քանի անգամ էլի փորձել եմ նայել, որ հասկանամ, արդեն մի քիչ հասուն տարիքում։ Մինչև հիմա էլ ամբողջ աշխարհում մարդիկ նոր են բացահայտում իրենց Փարաջանովին։ Նա շարունակում է զարմացնել ու հիացնել ոմանց, մյուսների համար դառնալ դպրոց, երրորդների համար նշաձող։ Ազգային կինոկենտրոնն էլ 2018 թվականի մարտից հայկական դասական կինոֆոնդի թվայնացման աշխատանքները սկսել է հենց Փարաջանովի ֆիլմերից։ Նրան գույնը ֆիլմից դուրս մնացած կտորների 103 դուբ ժապավենի մի մասն էլ են թվայնացրել։ Հունվարի 23-ից փետրվարի 3-ը ցուցադրելու են Ռոտերդամի միջազգային կինոփառատոնում։ Մենյուս եկեղեցի, որտեղ ամբողջ հատակը, ուրեմն 30 հատ մոնիտոր է դրվելու, եւ ամեն մի մոնիտորի վրա ցուցադրվելու է այդ կտորները։ Տիգրան Մանսուրյանի երաժշտության ներքո հուսամ, որ դա մի շքեղ պատկեր է լինելու եւ շատ կարեւոր է մեզ համար։ Անիրապյան, Հովանես Քյուրքչյան, Երկիրն այսօր։